ենք ու կանք։ Ամբողջ աշխարհում այսօր նշում են գիտելիքի միջազգային օրը։ Տոնի կապակցությամբ տարբեր միջոցառումներ են իրականացվում հանրակրթական ուսումնական հաստատություններում։ Այս տարի առաջին դասարան հաճախող 6-7 տարեկան փոքրիկների համար արդեն 40-րդ անգամ իջ դռնել է 60 վանաձորի Գևորգ Չաուշի անվան միջնակարգ դպրոցը։ Դպրոց, որը 4 տասնյակ տարիների ընթացքում կրթել ու դաստիարակել է մոտ 500,000 երեխաներ, տվել պետությանը և ազգին պիտանի զավակներ, մանկավարժներ, բժիշկներ, հայրենիքի պաշտպաններ և այլն։ Դպրոցի հոբելյանական ծննդյան և գիտելիքի տոնի նվիրված միջոցառումը սկսվում է օր ներքով, ինչպես ամեն տարի այս տարի ևս փոքրիկներին առաջին անգամ դպրոց ոտ դնելու կապակցությամբ եկել են շնորհավորելու դպրոցի բարձր դասարանների աշակերտները, շրջանավարտները, ուսուցիչները, փոքրիկների ծնողներն ու հյուրերը։ Հյուրերի շարքում էին նաև վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը և ավականու անդամ Սեյրան Ղամբարյանը, վերջինս նաև դպրոցի կառավարման խորհրդի նախագահն է։ Բարձր դասարանների աշակերտները փոքրիկներին ողջունեցին պարային կատարումներով, բեմականացումներով և դպրոցի ու գիտելիքի մասին ասմունքներով։ Ետ չմնալով իրենց ավագ ընկերներից, արդեն աշակերտ դարձած փոքրիկները նույնպես ասմունքեցին, երգեցին ու պարեցին միասին։ Գիտես թե ինչ է դպրոցը։ Ոչ, չգիտեմ։ Այստեղ սովորեցնում են գրել ու կարդալ հայերեն, ռուսերեն, անգլերեն և ոչ միայն։ Օրինակ, այն ինչ են սովորեցնում։ Ես շրջական եմ, ամեն ինչի մասին գիտեմ, դու էլ կիմանաս մեր երկրի հերոսների աշխարհի ու տիեզերքի աստղերի ու մեծ-մեծ արևի մասին։ Իսկ եթե հոգնեմ կամ ուտելուս եմ։ Օ, տեսի ճախորժալի եմ ես, այդ հարցում կոգնեմ քեզ, հենց որ ինչի եկար դասամիջոցի զանգը, դու կզգաս իմ համը։ Ուրա, արդեն սկսում է դուր գալիս դպրոցը։ Ես այսօր շուտ եմ արթնացել քնից, որ իմ առաջին զանգից չուշանամ, ու սրտատրով եկել եմ քնից, որ այսօր բանից աշակերտ ստանամ։ Ես արդեն մեծ եմ, դպրոց եմ գնալու, ավելի եմ ու իմ աշակերտ եմ, պետք է հաղթերել։ Առաջին զանգն էր խոհանջում, բերում իր հետ հետաքություն, ուզում եմ որ այսպես մենա, այն այս ճակում, ավրեցում։ Հնչեց առաջին զանգն ու փոքրիկներն առաջին անգամ ոտ դրեցին դպրոց, որտեղ առաջիկա 12 տարիների ընթացքում բացահայտելու են գիտելիքների նոր ու զարմանահրաշ աշխարհներ։ Այս տարի վանաձորի 24-րդ դպրոց առաջին անգամ ոտ դրեց ավելի քան 90 փոքրիկ։ Վերջիններս մտնելով իրենց դասասենյակ միանգամից տեղավորվեցին և նոր գիտելիքներ ստանալու պատրաստակամությամբ խոստացան սովորել լավ և լինել հայրենիքին պիտանի զավակներ։ Վանաձոր քաղաքի պատմության մեջ Գևորգ Չաուշի անվան համար 24 միջնակարգ դպրոցը առանձնանում է հավանաբար իր աշխարհական դիսկո իր մեծ հսկաթաղամասով և 1977 թվականի սեպտեմբերի 1-ին հիմնադրված դպրոցը այս տարի տոնում է իր հիմնադրման և աշխատանքային գործունեության 40-ամյակը։ Նոր ուսումնական տարվա մեկնարկից հետո ժամանակը սկսում է ընթանալ մի նոր առանձնահատուկ ռիթմով ու տեմպով, որը ստիպում է բոլորին ստանալ նոր գիտելիքներ, բացահայտել աշխարհի թաքնված գաղտնիքներն ու լինել պիտանի զավակ հայրենիքի համար։ Հաչամատինյան, Մոլորակ։